Ողջույն, հարգելի հետևորդներ, այսօր շատ կարևոր թեմայի մասին ենք խոսում, խոսում ենք տնային տնտեսուհիների նյուրոզի մասին։ Նյուրոզ տերմինը որպես այդպիսին հանված է բժշկությունից, բայց իհարկե փոխարինված է այն նևրոտիկ խանգարումներով։ Հայգելիներս, ուզում եմ ձեզ հիշեցնեմ, Սոնա Հայրապետյան GTM կայքում տեղադրված է քաշ իջեցման իմ կազմած ծննդակարգը եւ այլ ուղեցույցերը, որոնք կարող եք ձեռք բերել գնալով կայք Սոնա Հայրապետյան GTM link-ը կփակցնեմ նկարագրություններ, մեկնաբանություններ բաժնում։ Եթե ձեռքբերման հետ կապված հարցեր կունենաք, կապ հաստատեք իմ գործընկերոջ հետ, նա ձեզ կօգնի։ Link-երի հետ տեղադրված է նաև իմ Instagram-յան էջի link-ը, կարող եք բաժանորդագրվել, Patreon կայքի link-ը, շնորհակալ եմ բոլոր Patreon-ներին, այնտեղ շուտով մեդիտացիոն հոլովակներ են լինելու, և ասեմ, որ շուտով լինելու է ուղեցույց, հոգեթերապևտիկ ինքնաճանաչման ուղեցույց, այնպես որ հետևեք, մտեք անընդհատ կայք, նայեք, բավականին հետաքրքիր է լինելու։ Եվ հատկապես այն կանայք, ովքեր որ չեն ուզում կամ ինչ-ինչ պատճառներով կամ չեն կարող հոգեթերապևտի դիմել, կարող են ունենալ այս ուղեցույց օրագիրը և իրենք հենց ինքնուրույն հասկանան իրենց հոգեբանական պրոբլեմները և արդեն իսկ այդ հասկանալը կունենա թերապևտիկ էֆեկտ։ Այնպես որ հետևեք, շուտով նոր ուղեցույց է ձեզ սպասում։ Գնացեք կայք, ձեռք բերեք քաշ իջեցման սննդակարգը, եթե դրա կարիք ունեք։ Ուրեմն տեսեք, եկեք սկսեմ պատմությունից, ինչպես է առաջանում ընդհանրապես կլասիկ նևրոտիկ խանգարումը տնային տնտեսուհում։ Նայեք, կինը հանդիպում է իր տղամարդուն, ուզած չուզած, այդքան էլ կարևոր չի, այսինքն ընդհանրապես կարևոր է, բայց կոնկրետ տնային տնտեսուհի գաղափարի համար այդքան էլ կարևոր չի։ Եվ ինչա տեղի ունենում, ստեղ տեղի ունենում հետևյալը, ինչ-ինչ պատճառներով որոշվում է, որ այս կինը պետք է տանը մնա, պետք է չաշխատի, պետք է ունենա երեխաներ, շարունակել երեխաների խնամել, ամուսնուն հետևել, հա, կերակրել, մաքրել, լվանալ, ճանապարել, սիրել, միշտ ժպտալ և այլն, ու այդպես է ստացվում, որ նա չի ոչ մի մասնագիտություն ձեռք չի բերում, հատկապես եթե վաղ ժամանակն է, ավելի փոքր տարիքում ամուսնացել, կամ եթե ունի այլ մասնագիտություն, չի ուզում շարունակի աշխատանքը։ Ուրեմն տեսեք, երկու դեպք է հնարավոր։ Առաջի դեպքում, երբ տղամարդը մտածում է, որ հենց այդպես էլ, այսինքն երեք դեպք է հնարավոր, տղամարդը այդպես էլ մտածում է, որ հենց այդպես էլ պետք է լինի, որ չէ կինը այնպիսի էակ է, որ պետք է անպայման տունը մնա, այս մեկ պատճառ ինչի կինը տունը մնում, չնայած տղ կա կնոջ, սենց այսօր շահը երկրորդային, այս մեկիչ ուրիշ հարց է։ Երկրորդ, կինը ընկնում է հետևել թակարդը, երբ մտածում է, որ տղամարդը կաշխատի, իրանք ապահովի և ընդհանրապես ինչ-որ ապահով տղամարդը է ամուսնացել, և այդպիսով իրակյանքը շատ լավը կլինի, իրակյանք ամուսամ կանցնի շոպինգների, մոպինգների և տարբեր բաների մեջ, հա։ Եվ երրորդ տարբերակը, երբ կինը ընդհանրապես ինքն է որոշում, որ չէ, ինքը պետք է տունը նստի, ոչ երրորդ տարբերակը նևրոտիկ խանգարումներ չի առաջացնում, ինչ որովհետև կինը այն ինչ որ ունի, ինքը դրանով բավարարված է, այսինքն ինքը առանձնապես չի ուզում զարգանա, չի ուզում աշխատի, նորմալ է իր համար այդ ամուսնու վաստակ, այսպես ասած, վայելելը, երեխաներին խնամելը, այդ դրանով ինքը բավարարվում է և երջանիկ է, շատ նորմալ։ Մենք խոսում ենք առաջին երկու դեպքերի մասին, ուրեմն երբ կա այսպես թյուր կարծիք, որ եթե նույնիսկ ես շատ ապահոված եմ, ունեմ տունը, իդեալական լավ է լինելու։ Ուրեմն, ինչ է տեղի ունենում։ Իհարկե, առաջի կամ մի քանի տարին հնարավոր է նաև շատ ուրախ անցնում, որովհետև կինը անհոգ է լինում, կարողանում է իրան հետևի, որովհետև դեռ առանձնապես հոգսը շատ չի, երեխաներ և այլն, հա, բայց ես ծնվում են երեխաները ինչ է տեղ ունենում, ես կինը ամբողջությամբ իրեն տալիս է երեխաներին, տան աշխատանքին, ամուսնու կապրիզներին, երեխայի կապրիզներին, այսինքն բավարարում է բոլորի պահանջները, երկրորդ պլան է մղվում իր պահանջները, այսինքն մարդիկ սովորում են, որ կինը պետք է տանը աշխատի ու դա նորմալ է ու պետք է բոլորս պահանջենք, այսինքն դա ինքնըստինքյան է լինում, հասկանաք, ոչ մեկ չի մտածում, որ հատուկ
պետք է այդպես արվի։ Ինքնըս ինքան է լինում։ Որ դու պարտավոր ես, դու ինչ ես անում, որ դու տանն ես ամբողջ օրը, թվում է թե տանը լինելը աշխատանք չի, այն ինչ դա բավականին ծանր աշխատանք է, ինձ կհասկանային միայն տնային տնտեսուհիները։ Ու ինչա տեղ ունենում, նայեք, տեղ ունենում հետևյալը, մի տեսակ դեպրիվացիա, այսինքն ես կինը ոչ մի կերպ առանձնապես չի շփվում, կարող է 1-2 հարևան կամ ընկերուհի ունի, որոնց հետ այդպես բարբերաբար ինչ-որ ինֆորմացիա է փոխանակվում, բայց առանձնապես այդպես հետաքրքրություններ, շփումներ չունի, ինչ-որ բաներ, ինչ-որ կուրսերի չի հաճախում, ոչ մի տեղ առանձնապես չի գնում, եւ կենցաղը արդեն դրդում է նրան, հատկապես եթե կան երեխաներ եւ այլն, ենթադրվում նրան, որ ավելի շատ ժամանակ տրամադրվի հենց, այսինքն ուրիշներին, ասենք ասած, ոչ թե հենց իրեն։ Ու այստեղ ինչ հետաքրքիր բան կա։ Այն էմոցիան, այն հարաբերությունը, այն ֆիդբեքը, որը որ ինքը սպասում ամբողջ աշխարից, ինքը այդ հետադարձ վերաբերմունքը փորձում է գտնել ամուսնու նկատմամբ, ամուսնուց եկող հարաբերությունից, հա։ Այսինքն այն ուշադրությունը, այն էներգիան, որը ինքը ամբողջ աշխարհի հետ շփումից պետք է ստանար, ինքը այդ չի ստանում եւ մտածում, որ այդ ամեն ինչը պետք է իր ամուսին իրան տալ ու բավարարի իր այդ ողջ պահանջմունքը աշխարհի նկատմամբ։ Ուստեղ ինչ է գնում, այսինքն կոնֆլիկտ։ Ինչի դու ուրشادիր ես, ինչի եմ ես քան բանանում, ոչ մեկ չի գնահատում, այսինքն քիչ-քիչ առաջանում են ինչեր, ժողովուրդ։ Քիչ առաջանում են նախ տրամադրության տատանումներ, նևրաստենիկ վիճակ, նյարդային, որտեվ կինը անդդ աշխատում է ու մեկը չի գալի, ասի, բա շնորհակալություն, որ դու այսքան աշխատում ես, դա նորմալ է, որ չեն ասում, ժողովուրդ, դա նորմալ է, տան գործը ընդհանրապես չի գնահատվում։ Հետո դեպրեսիա, մտքեր, ֆոբիկ, այլ վախեր, վախեր։ Հիմնականում վախեր, նավրակապչուն մտքեր, վայ-վայ ինչ կլինի վաղը, վայ-վայ-վայ, անհանգստություն, տագնապ, կասկածամտություն, խանդ, կարող է ինքնիտավաճան, վախի ուշ եկա, վախի ուշ վերցրեց հեռախոս, այդ ասում եմ ամբողջ աշխարհի հետ հարաբերությունը, կինը փորձում է պարպել տղամարդու հետ հարաբերությունը։ Եվ բնականաբար սա բերում է հարաբերությունների խաթարմանը, եթե մինչև էլ է տղամարդը, այսինքն սիրով էր գալի, բնականաբար արդեն դժվարությամբ հատուն գալիս։ Հետո ինչ է տեղի ունենում, հետո տեղի ունենում են, որ եթե նույնիսկ ինչ-որ ակնհայտ ֆոբիաներ ու տագնապներ էլ չկա, սոմատիկ ձևով են դրսևորվում այս հոգեբանական խնդիրները։ Մի օր ես կնոջ գլուխն ացավում, մի օր փորն ացավում, մի օր առավոտ արթնանում է հոգնած, չի կարողանում քայլի, էներգիա չունի եւ այլն տարբեր խնդիրներ, որը իրանից հետո բերում արդեն իրոք օրգանական խնդիրներ, այսինքն քանի սկզբում դրանք հոգեբանական խնդիրներ էին, որոնք որ մարմնի միջոցով էին արտահայտվում, դրանք ոչ միայն հոգեսոմատիկ, սոմատոֆորմ խանգարումներ ավելի կոնկրետ, եթե ինքավեով արտահայտվեք։ Դրանից հետո բնականաբար այդ երկարատև քրոնիկ ստրես, անհանգստությունը, լարվածությունը իհարկե իր հետևից վերում արդեն առկա օրգանական խնդիրներ, ճշմարտ քրոնիկ բարձրացումներ, հետագայում նաև անոթային խնդիրներ, աթրոսկլերոզ եւ այլն եւ այլն։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ ձեզ հարգելիներս, այն կանայք, ովքեր որ նստած են տանը ու չեն աշխատում ու մտածում են, որ շատ լավ ասենց լինելու, ընդհանրապես այդ կանանց 1/3-ի համար է շատ լավ լինելու, որովհետև իրենք ռեալիզացիայի կարիք որպես այդպես ինչ ունեն, իսկ այն կանայք, ովքեր որ ուզում են դուրս գան, ուզում են շփվեն, ուզում են ստանան էներգիայի փոխանակում այլ մարդկանց հետ, իրադարձությունների ներկա լինեն եւ այլն, այդ կանանց համար շատ դժվար է լինելու ու դա այդ դեպրիվացիան, sense ասած այդ անջատումը, այ մեկուսացումը, ինքը դեպրեսիայի եւ դեպրեսիան իր տարբեր դրսեւորումներով, այդ թվում նաեւ մարմնական նյուրաստենիա, այսինքն ասում են նervերս չի հերիքում եւ տարբեր վախերի ու կպչուն մտքերի պատճառ կարող է լինել։ Այսպես հարգելի տնային տնտեսուհիներ, այնպես որ եթե նման խնդիրներ ունեք, զանգեք եւ եկեք կոնսուլտացիայի։ Բոլորին մաղթում առողջություն, լավ եղեք, ծառայություն։